Սամվել Կարապետյանը ես հարգում եմ որպես հայ լավ մարդ, գործարար մարդ, ճանաչված հայտնի անձնավորություն, որ մեր Վանաձորի համար շատ բան ունի արած, թեկուզ Տաշիրի համար, թեկուզ Հայաստանի Հանրապետության համար, թեկուզ Հրազդանի ջետի համար։ Ես շատ բաներ կարամ ասեմ, եթե լավ մարդ, ուրեմն լավ մարդա պետք է հարգենք եւ այդ գործարարներին եւ լավ քաղաքական գործիչներին մենք չպետք է ոտնահարենք նման մարդկանց, որ իրավունք չունեն նրա բացի լավը ոչ մի բան ասեն, առելի հիվանդանոց ու ծննդատունաշին է։ Դե որովհետև մարդ չկա, ղեկավար չկա, դրա համար էլ խուզարկում են։ Ու նման մարդիկ էլ շատերը հեն գիտեն, որ այս մեր ղեկավարը աշխարհի ամենաուժեղ ղեկավարն է։ Խուզարկում են թող ասիլակային եք, ճիշտ բան ունի արած։ Բայց նրանք ով են, ասեմ, ինչ պետք է տանեն, ինչ պետք է ստուգեն, նա տանը ինչ դիմի։ Կարող է փող ունենա, կարող է ինչ-որ մի բան, ով իրանք ունի այնտեղ մտնելու եւ դուրս գալու։ Բարի բանդակի մասը հիանալի մարդ է, բարերար։ Լավ մարդու նկատմամբ ո՞ս կարող եմ ես արտահայտել վատ բան։ Իրավական մինակ ես բոլորը չէ, ընդհանրապես որին հարցնես, մարդը վատ բան չկրալ։ Դա ինչ համար բոլորը զարմանում։ Նա ասում է լույսի տոտի բանի մասին եք խոսում, ասում է ձեզ էլի թեթել են վրին, էդ էլ կնվիրի։ Նա թևս մարդ է, ոնչ իմ բարեկամն է, ոչ ճանաչում եմ, ոչ էլ ոչ մի բան, բայց գիտեմ, որ նա Հայաստանի բան ունի արած, ոչ թե կինտո, կողքից կինտո հաճողների նման։ Մարդը վատ բան չկրալ։ Դա ինչ համար բոլորը զարմանում։ Եկեղեցու վերաբերալ Նիկոլ Փաշինյանը վարչապետը վատարար կասել։ Իսկ ինքն թագարակ հակայետներին։ Ասում չգիտի այդ բանը իրոք վերելի է։ Նա իրավացի։ Վերալ ափսոսում։ Չոր ճեղտը մարդուն չի կպչի։ Եթե Սամվել Կարապետյանը անձեռնամխելի անձնավորություն է համարվում, նա քաղաքական չափ չպետք է զա։ Նա լավ գործարար է, նա շատ լավ անձնավորություն է, լավ հայ է։ Ես շատ եմ հարգում իրան, բայց իրա պետք չի Հայաստանում եկեղեցին ինչ կլինի, եկեղեցին ում օգուտ կտա, ում վնաս կտա, եկեղեցին մնում է եկեղեցի։ Մենք պետք է եկեղեցուն հարգենք, մենք հայ քրիստոնյա ենք։ Եթե մենք արհամարենք մեր եկեղեցուն, մուսուլմանը մեզ կհարգի, ոնց որ դուք եք ձեր եկեղեցուն հարգում, այնց էլ մենք պետք է տապալենք։ Դրա համար մեզ հավաքական ուժ է պետք։ Այստեղ Սամվել Կարապետյանն էլ գործ ունի, Փաշինյանն էլ գործ ունի, հասարակ քաղաքացիներն էլ գործ ունեն։ Մենք մեր հավատքով պետք է համախմբվենք բոլորս։